Harmonium und Ritornelli hat Kapfwatz und hat sich ihre Wichaka. Harmonium geht der Gründe der Anna, Dektemberi Tasnamekin, Voroschele, Mergel, Ansatz und Ritornelli, Archungneri, Verena, Iman, Massin, Herze. Ich Patesan Amanei Giragun Datarani Voroshman, Texas in Nahangi, Hanra Petakan Kusakchuchan, Nahaga Arin Vesta, Jevavorele Nahangleri Miuchun, Voronke Heteven, Amerika Samana Druchanskas Buknerin. Nara Haitara Ruchuna, Raparakvele Kusakchuchan, Pashtonakan Kaikum. Inche Aisamene Nashanakum. Amanem Skasume Yegrot Ka Katiakan Paterasma. Linelu en Amerika'yı bajanvas nahangner. Amerika'yı bajanvas nahangnere miyatsal nahangneri apagane. Himnakan miyotsaruma vortegh kvoroshvi miyatsal nahangneri apagan arten kayatsvele. Ait miyotsaruma handisanume miyatsal nahangneri geregun datarani voroshuma. Aijam harts ayne te inch zevov, inch chapov, inch ayrenahogutyam Ինչ ինտենսիվության չափով կգնա միացյալ նահանգներում անկման որոշիչ գործընթացը։ Այն, որ միացյալ նահանգներում այժմ կսկսվի ինքնիշխանության շքերթ, արդեն ոչ մի կասկած չի հարուցում։ Եվ ահա այստեղ հարց է ծագում, ով ում է հաղթել։ Ամերիկայի երկրի էլիտան ի վիճակի չի հաղթել գլոբալ էլիտային մի պարզ պատճառով։ Երկրի էլիտայի հասկացողությունների շրջանակում չկա առնվազն 3 հասկացողություն։ Դա գլոբալ հասկացողությունն է։ Ամերիկայի երկրի էլիտան մտածում է, որ ամեն ինչ որոշվում է միջազգային քաղաքականության մակարդակով և չեն հասկանում 2 տեսակի սոցիալական իշխանությունների կարևորությունը։ Դա գաղափարական և հայեցակարգային իշխանություններն են։ Գլոբալ էլիտան գլոբալ քաղաքականության սուբյեկտ է, որը երկրի և ժողովրդների վերպետական կառավարման միակ իրականացնողն է։ Գլոբալ էլիտան բոլոր երկրների և ժողովրդների համար ձևավորում է նաև կառավարման հայեցակարգ և գաղափարախոսություն, թե ինչ ձևերով դա պետք է ձեռք բերվի։ Գաղափարական իշխանությունը օգնում է ժողովրդին ժողովրդի համար ընդունելի ձևով հասկանալ, թե ինչպես կյանքի կոչել ղեկավարման որոշակի հայեցակարգ, որը իրականացվում է պետական մակարդակից այս երկրի նկատմամբ։ Գլոբալ էլիտան վաղուց քրմեր չեն, նրանք գիտակներ են, բայց իրենց ստորագրությունները դրել են և դնում են շատ ու շատ նշանակալի որոշումների տակ։ Որոշում, որը Միացյալ Նահանգների փլուզումը դարձրել է անշրջելի։ Պատմության մեջ միշտ կա մի բան, որը կրկնվում է այս կամ այն չափով։ Միջոցառումը, որը տեղի է ունեցել Միացյալ Նահանգներում, այն կրկնվող է։ Ռուսաստանի Դաշնության 1993 թվականի դեկտեմբերի 12-ի քվարկությունը, այսինքն դեկտեմբերի 11-ին Միացյալ Նահանգների օրացույցով ընդունվել է սահմանադրություն, որը ուղղակիորեն Ռուսաստանին հաստատել է որպես գաղութ, որը իրավունք չուներ ոչ միայն ինքնիշխանության, այլ նույնիսկ ինչ-որ պետական գաղափարախոսության։ Երբ նահանգները միավորվում էին, նրանք մտնում էին այդ միություն ինչ-որ պայմանավորվածությունների հիման վրա։ Նրանք որոշում էին յուրաքանչյուր նահանգի իրավունքներն ու պարտականությունները։ Նրանք որոշում էին պետական կառավարման այն ոլորտները, որոնք տրվելու են միասնական պետության մակարդակի։ Իսկ եթե այս սկզբունքները խախտվում է, ապա համապատասխանաբար այդ պետությունը, որը գտնվում է Միացյալ պետության կազմում, արդեն տեսնում է այն պայմանները, որոնց դեպքում չի կարող գտնվել այդ Միացյալ պետությունում։ Ըստ այդմ նահանգ պետություն Տեխասը ներկայացրել է հայց Գերագույն դատարան ընդդեմ 4 այլ Միացյալ Նահանգների պետություններին, որ նրանք իրականացնում են իրենց պետական քաղաքականությունը կոպտորեն խախտելով սահմանադրությունը և Միացյալ Նահանգների դաշտային օրենքները, այսինքն օրենքները, որոնք միասնական են բոլոր պետությունների համար, որոնք միավորվել են մեկ պետության մեջ։ Եթե նրանք խախտում են ֆեդերալ օրենքները, ապա մյուս նահանգները իրավունք ունեն և պարտավոր են դա ուղղել,
նույնիսկ մցնել ընդհանուր դաշտային զորքեր, որպեսի սահմանադրական կարգն ու կանոնը հաստատել։ Սա է հայցի էությունը։ Ի պատասխան Կոնսիլվանիան և դրան միացած երեք նահանգներ Գերագույն դատարան են ներկայացրել հայտարարություն, ըստ որի Գերագույն դատարանից պահանջել են ճանաչել այդ նահանգների իրավունքը խախտել միասնական պետության դաշտային օրենքները, առաջնորդվելով բացառապես իրենց տեղական օրենսդրությամբ։ Հիշեք ինքնիշխանության շքերթը, որը սկսվեց Ելցինի հայտարարությունից հետո, «Վերցրեք ինքնիշխանություն, որքան ուզում եք»։ Եվ սկսվեց առանձին պետությունների հայտարարություններ։ 22 նահանգներ ասացին, որ եթե մենք մեկ պետություն ենք, ապա դուք իրավունք չունեք խախտել Միացյալ Նահանգների ընդհանուր դաշտային օրենքները և սահմանադրությունը։ Իսկ 22 պետություններ միավորվեցին այն մոտեցմամբ, որ նրանք հայտարարել են, որ դատարանը պետք է ճանաչի նրանց իրավունքները։ Այդ ժամանակ գլոբալ էլիտան հարց բարձրացրեց, որ Միացյալ Նահանգներն այլևս չեն կարող մակաբուծել ողջ աշխարհի ռեսուրսների վրա, իսկ Միացյալ Նահանգներից, ինչպես ժանդարմ բոլոր երկրների և ժողովրդների նկատմամբ, դարձնել սովորական դաշտային կամ կոնֆեդերատիվ ազգային պետություն։ Միացյալ Նահանգների կառավարմանը բերել են Թրամփին, իսկ Ամերիկայի երկրի էլիտայի դիմադրությունը այնքան ուժեղ է եղել, որ գլոբալ էլիտայի համար նա սկսել է սպառնալից չափերի հասնել։ Թրամփը 4 տարի պայքարում էր Միացյալ Նահանգների կառավարումը պահպանելու համար, և նա շատ բանի է հասել, բայց երկրի էլիտան միավորվեց և նրան շատ խանգարեցին, այսինքն նրան թույլ չէին տալիս աշխատել։ Թվում էր, թե հաղթանակը մոտ է, ընտրություններում Թրամփը կհաղթի։ Ժողովուրդը նրան սատարեց և շատ ավելի ձայն տվեց, քան Բայդենին, բայց կառավարումը Միացյալ Նահանգներում գտնվում է երկրի վերնախավի ձեռքերում և անհավատալի խախտումների միջոցով իրականացրել է ընտրություն այնպես, որ Թրամփը պարտվել է։ Որպեսզի Ամերիկայի էլիտան չվնասի ամբողջ աշխարհին, ապա պետք է բարձրացնել ամբողջ աշխարհը, որպեսի Ամերիկայի էլիտային կտրել արտաքին ռեսուրսներից, իսկ որ նրանք հնարավորություն չունենան օգտագործել Ամերիկայի ռեսուրսները երկրից դուրս հարցեր լուծելու համար, պետք է նրանց կրվեցնել իրար հետ։ Դա այսօր արվում է Միացյալ Նահանգներում։ Պետք է քարը նետել զինվորների վրա և նրանք դուրս կգան միմյանց դեմ։ Ահա հենց սա է արվում Միացյալ Նահանգների նկատմամբ։ Պետք է Միացյալ Նահանգներին բաժանել ներսում, որպեսզի նրանք զբաղվեն կորպորատիվ կառույցների կլանային ներքին հարցերով, հեռանան միջազգային արենայից և երբեք չլինեն գլոբալ քաղաքականության իրականացման շրջանակներում։ Միացյալ Նահանգների Գերագույն դատարանը, պատկերավոր ասած, հայտարարել է այն մասին, որ վերցրեք ինքնիշխանություն, որքան ուզում եք, որ ցանկացած նահանգ այսուհետև իրավունք ունի չպահպանել Միացյալ Նահանգների սահմանադրությունը և դաշտային օրենքները։ Ինչպես հասկանալ, որ Գերագույն դատարանի դատավճիռը գլոբալ քաղաքականության գործողություն է։ Իսկ քանի օր է շարունակվել Արցախի և Ադրբեջանի միջև պատերազմը։ 44 օր։ Մեր զինվորների առաջին խմբի քանակը, որոնք վերադարձան գերությունից, 44 հոգի են։ 44 թիվը նույնպես երևում է Միացյալ Նահանգներում։ Երբ գլոբալ էլիտան իրականացնում է ինչ-որ կառավարման մանևր, նրանք միշտ իրականացնում են այդ կառավարման մանևրը, թողնելով իրենց ստորագրությունը։ Ինչ ստորագրություն է տվյալ դեպքում։ Այսպիսով Միացյալ Նահանգների Գերագույն դատարանի որոշումը տեղի է ունեցել դեկտեմբերի 11-ին։ Այստեղ մենք ստանում ենք առաջին թիվը, 11։ Սա քրմերի մեկ թիմի թիվն է, այսինքն 2 թիմ 11-ական հոգի, ընդհանուր 22 հոգի։ Հայցը դատարան, որը Տեխասը Գերագույն դատարան է ներկայացրել, պաշտպանել է 21 նահանգ, Տեխասի հետ միասին ստացում է 22 նահանգ։ Դեմ հանդես են եկել 22 նահանգ։
իսկ վեց նահանգները այդ պահին դատարանի որոշման չի կողմնորոշվել։ Անշուշտ կարող էր ավելի շատ պետություններ լինել մեկ խմբում, իսկ մյուս խմբում ավելի քիչ լինել, բայց իրականությունը այն է, որ հայցը ներկայացվել է դեկտեմբերի 11-ին, իսկ երկու թմերի քանակը 22-ական, ընդհանուր թիվը 44 է, որը քրմերի թվային չափն է, ստորագրությունն է։ Դա նշանակում է, որ սկսվել է գործընթացներ Ամերիկայի բաժանված նահանգների ստեղծման համար, և դա անմիջապես տեսան Տեխասի նահանգում, և հայտարարեցին. «Ժողովուրդ, երկիրը մահանում է, և մեզ պետք է ձևավորել նոր միություն, պետությունների միություն, որոնք կպահպանեն ֆեդերալ ընդհանուր օրենքները»։ Չի լինում պետություն, որտեղ ոչ ոք չի հետևում ընդհանուր օրենքներին, որտեղ ամեն անգամ գործում են իրենց ներքին շահերի և իրենց ներքին օրենքների հիման վրա։ Ով էլ այսօր ընտրվի Միացյալ Նահանգների համար, ոչ մի դեր չի խաղում։ Դուք ուզում եք քաղաքացիական պատերազմ, դուք կստանաք այն։ Միացյալ Նահանգները պետք է վերափոխվել, պետք է։ Դուք ցանկանում եք ինքնուրույնություն ստանալ, ձևավորեք տարբեր միություններ։ Հիշեք, թե ինչ դժվարությամբ էր փլուզում խորհրդային միությունը, մոտավորապես նույնն է կատարվում Միացյալ Նահանգներում։ Դա տեղի չի ունենում ակնթարթորեն, բայց գործընթացը սկսվել է։ Միացյալ Նահանգների դատավճիռը, որ նա այլևս գոյություն չունի, ասվել է։ Ուստի հիմա միայն հարցը այն է, որ եթե ընտրվում է Թրամփը, ապա քանի որ նա ներկայացնում է գլոբալ էլիտան, ապա Թրամփը կփորձի որպեսի տարանջատման բոլոր գործընթացները ժամանակի մեջ ձգվեն, որպեսի այդպիսով հնարավորություն լինի միջուկային օբյեկտները պահպանել և երկիր մոլորակի հետ կապված մյուս հարցերը լուծել։ Իսկ եթե ընտրվում է Բայդենը, ապա նրա ետևում կանգնած են երկրի էլիտան, որը բաղկացած է կորպորատիվ կլանային խմբավորումներից, և այդ խմբավորումները կսկսեն պայքարել միմյանց հետ, և Միացյալ Նահանգների փլուզման արյունահեղության չափը կտրուկ աճում է։ Այնպես որ Միացյալ Նահանգների հետ հարցը ընդհանուր առմամբ փակված է։ Հիշենք, 11 դեկտեմբերի 2020 թվականը, այստեղ էլ կա 11-22 թվերի սիմվոլիկան, այնպես որ հետագայում մենք կտեսնենք Միացյալ Նահանգների փլուզումը, ուրիշ տարբերակ չկա։